Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ, ինչպես տեսնում եք, BeamNG Drive։ Այսօր մենք վերջապես BeamNG Drive-ի երրորդ մասն ենք անում, ժողովուրդ ջան։ Դե ինչ, անպայման լայք եք դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 170 հետևորդի, որպեսզի շուտ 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 դուրս գան Minecraft-ային գոյատևումի երկրորդ դատաշրջանին 8-րդ թե 9-րդ, հավանապես մի հատ մասն է, մաքսիմում 9-րդ մասը։ Ժողովուրդ ջան, դե ինչ, լայք դրեք, բաժանորդագրվեք, հասնենք 10 լայք և հասնենք 170 հետևորդ։ Ժողովուրդ ջան, մեկ էլ անպայման հաշվեք մեզ ինչքան ա մնացել, ինչքան հետևորդ ա մնացել, որ մենք հասնենք 200 հետևորդ։ Ժողովուրդ ջան, անպայման հաշվեք, գրեք կոմենտներում ինչքան ա մնացել։ 34 հատ կլինի, չէ՞։ Դե հիմա 166 հետևորդ եմ, մոտավորապես մի 34 հետևորդ մնացել ա, որ ես վերջապես հասնեմ, հա, ճիշտ հաշվեցի, հա, 34 հոգի է մնացել, որ մենք հասնենք 100, ճիշտ 200 հետևորդ, ինչ անպայման շուտ բաժանորդագրվեք, որպեսզի շուտ հասնենք 200 հետևորդ, ժողովուրդ ջան, քիչ ա մնացել։ Լավ, եկեք ուրեմն այսօր մենք այս սկզբի ավտոյով կփորձենք, հետո կփորձենք մյուս ավտոյով, հետո տենց լիքը, ես գելիկը բացել եմ ու ինձ մնում է մենակ այս կարմիր ավտոն բացել, այս կարմիր ավտոն մի մինչև այն 8-րդ մասը հասնենք, լավ էլ կտևամ, այսօր լավ, օքեյ։ Եկեք չերկարացնենք, սկսենք, դուք էլ անպայման կոմենտներում գրում եք ինչքան, ով ա ճիշտ գուշակել այդ թիվը, ինչքան ենք հասնի 200 հետևորդ։ Լավ, եկեք ուրեմն սենց ա մեր, եկեք հələ մի հատ սալոնը սենց նայեք, ինչ լավ նոր սալոն սենց, ինչ սենց սեժական կյանքում քշես ավտո, ոյ, վազանություն է, լավ, օքեյ, եկեք բան անենք, կամ էլ չէ, եկեք փորձենք, նայեք, սենց ինչ-որ սենց փորձություն ա, հեսա ցույց կտամ ձեզ, սենց փորձություն ա, պետք է այս փորձությունը սենց անցնենք, նենց որ լայք է դրեք, որպեսզի ավտոները կարողանան անցնենք։ Հիմա սկզբի ավտոն սենց ա լինելու, լավ, եկեք ուրեմն փորձենք, դե ինչ, մեզ հաջողություն, դուք էլ լայք է դրեք, բաժանորդագրվեք, որպեսզի բաց չունեք հետագա հետաքրքիր վիդեոներ, ժողովուրդ ջան, դե ինչ, ուրեմն գնացինք, ուրեմն սենց, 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 ավերը պետք է չտանք, պետք է ողջ ավտոն տանենք ու հետ բերենք, ի դեպ հետ ենք բերելու, ոչ թե տանելն ենք այն դե թողանք, հետ ենք բերելու ու լը սպասեք, սենց, սենց պիտի գնանք։ Ամեն մի ավտոն մի շանս ունի, ժողովուրդ ջան, չի կարելի լինի, որ միանգամից երկու շանս ունենա։ Այս ավտոն օրինակ ունի մի շանս, այս մի կյանքն ա մնացել իրա, կյանքը ունի, հենց իր սովորական իրա կյանքը ունի, ժողովուրդ ջան, ուրիշ ավտո չի կարող անդադ երկու կյանք ունենա, որտեղ տենց հետաքրքիր չի լինի։ Այսօր գնացինք, ժողովուրդ ջան, լայք է դրեք, բաժանորդագրվեք, որպեսզի կարողանա անցնել այս մեքենան։ Զեները հանում ես մեր մեքենան։ Էլի մի հատ եկեք սենց տենանք, բան հետո։ Օր, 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 օր։ Ավերը լավ է չկրենք ու հիմա էլի սենց հետ ենք տանելու, ժողովուրդ։ Կարելի ասել ավտո ենք էլի սովորում քշել։ Ու այդքան էլ տենց օրիգինալ ձևով չենք կարող սովորենք, բայց համեմատած սենց լինում է, էլի նորմալոտ։ Լավ, եկեք ուրեմն հիմա էլ հետ ենք գնում, ժողովուրդ, եկեք մանրուքները բաներ հատուկներ միացնենք, ու գնանք մնացած բաները անենք, օր, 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 սենց զգուշ ենք տանում մեր մեքենան, մի հատ վնասված պետք է չլինի, վերջում կնայենք ինչ ա եղել մեր մեքենայի հետ։ Տեսնենք արդյոք ուժը առողջ է, թե չէ։ Չէ, ասեք, այս ավտոն ոնց կարող առողջ լինի։ Սակայն հիմա չի, լավ, օքեյ, գնացինք, սա պետք է զգուշ տանենք, որտեղ դե եթե գետնին կոնկրետ ուժեղ կպավ, ջարդել է։ Լավ, ուրեմն եկեք սենց գնացինք։ Եկեք սենց այս գնացի։ Լավ, օքեյ, սենց գազ ենք տալիս, սենց քարին զգուշ ենք լինում, չկպնի, որովհետև եթե միայն թեթև կպավ, ավտոն ջարդվելու է ուղղակի։ Ոնց որ բան լինի, եթե մեզ ջարդել, այս լինի նման։ Լավ, օքեյ, հիմա էլ եկեք, տեսնում եք մեր մեքենայի հետ ինչ եղավ, ժողովուրդ ջան։ Էլ եկեք ստեղ այսպես կանգնացրենք ու հիմա տեսնենք ինչ եղավ մեր մեքենայի հետ։ Ну, լավ ա, բան չի եղել, вообще որ բան չի եղել, այն որ ընդհանրապես բան էլ չի եղել։ Իսկ հիմա էլ ավտոն այստեղ թողում ենք ու արդեն փոխում ենք մեր ավտոն, դնում ենք Chevrolet Camaro, դե ինչ, գնացինք։ Ուրեմն մեր, սենց ասած, Chevrolet-ից հիմա չի անցնի, որտեղ ինքը լավ էլ ցածիկ ավտո է, լավ, եկեք գնացինք չերկարացնենք, պլյուս դիմացից իրա պատուհանը շատ բան է, Համարյա չի երևում, էս կապոտ էս անդերն էլ չի թողում նորմալ երևան, էս որ պետք է ուշադիր լինենք, պետք է էս ավտոն էլը փորձենք լավ առողջ հետ բերենք, դե չէ մեզ էլ ավտո չեն վստահի, հիմա գնացինք, էսպես գնացինք, ժողովուրդ։ Ես դաժե որոշել եմ մի հատ սենց ասած մի հատ սերիայի նման ինչ-որ մի հատ վիդեո անեմ, ժողովուրդ ջան, ինչ կարծիք եք։ Ոնց ասեմ է, որ հասկանաք, իբր մի ավտո ենք առնում, հետո տենց էլ հերթով սենց գնում ենք, ժողովուրդ։ Սկզբից մի հատ ավտո Ժիգուլի ենք ունենալու։ Այդ որ այդ սերիայի վաղ ձեզ կասեմ ինչ է, այդ ինչ եմ ուզում ասեմ։ Մի հատ իբր ավտո ենք առնելու, էլի թազա, Ժիգուլի ենք առաջ ունեցել, տենց հետո թազա ավտո ենք ունենում, հետո էլի թազա, հետո ավտո, բայց առանձին սերիաներ եմ էլի անելու, նես չի որ միանգամից նույն սերիաներն են։ Չի գնում է, չի ձգում, արա չի ձգում, հազիվ է ձգում, всё, այս ավտոն չէ։ Հա, ես ասեմ ճիշտ հասկացա, ավտոն մի մոմենտ ոնց որ ջարդվելու ձեն եկավ։ Թե չէ, չէ, առողջ է, ժողովուրդ մեր մեքենան, լավ եկեք ուրեմն հիմա էլ հետ ենք տանում։ Մարգարետ, սենց դատիչներ միացնում ենք, ժողովուրդ։ Հիմա էլ փորձում ենք հետ տանենք իրան։ Այսենց, ժողովուրդ։ Եթե կուզեք այս խաղը դուք ունենաք, դուք ինձ անպայման կոմենտներում գրեք, որ ես մեկնաբանությունների բաժնում ես այս խաղի անունը կգրեմ, դուք կգրեք, անպայման կքաշեք, Play Market-ում շատ լավ է որ կա այս խաղը, լավ է որ քաշել եմ, ձեզ իսկական BeamNG Drive-ն է ինքը։ Էն DriveX-ը այդքան էլ նման չի BeamNG Drive-ին, ինչքան այս խաղը։ Ճիշտ է, այսի ոնց որ բան էլ մուլտիկի մեջի խաղերից, բայց դե ինչ արած, էս էլ է էլի BeamNG Drive-ին նմանակն էլ է սա, ինչ արած, հիմա էլ հետ ենք տանում, պետք է զգուշությամբ էս քանի մի հատ թեթև չգցվի դաժե, որովհետև եթե ինքը թեթև գցվեց, ուղիղ ջարդվելու է, ոչ թեթև քերծվելու, բան չի լինում։ Արա, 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 Շոտ, ահան, ոնց որ մենք կարող ենք այս ավտոն փրկենք, հենց է թվում։ Հա, լավ է, փրկեցինք։ Դե հիմա եկեք մի հատ արագ սենց անենք։ Սենց անենք, սենց տանենք, այս դեմն է կայնացնենք, այս սենց։ Ստուց արդեն փոխենք մեր մյուս մեքենան դնենք։ Մեր մյուս մեքենան լինելու է Նիվա, ճիշտ լսեցիք, Նիվա։ Ու սենց է մեր Նիվան, պետք է հիմա էլ այս ավտոն ողջ տանենք, ողջ հետ բերենք։ Որտեւ թեթև եթե քսվեց, ուրեմն մենք էլ ավտո չենք ունենալու։ Հենց որ լայք է դրեք, բաժանեցեք, գրեք, որպեսզի կարողանաք օրս հայ լինել, հա, կարմիր գույնորը։ Ավտոյի հետ ներկվել է։ Ուրեմն ժողովուրդ, պետք է զգուշությամբ հետ տանենք, հետ բերենք, տանենք այնտեղ ու հետ բերենք։ Ես ինձ թվում է կկարողանամ բոլոր ավտոները տանեմ ու առողջ հետ բերեմ։ Եթե ես այս բոլոր ավտոները տանեմ ու հետ բերեմ, հանգիստ, ոչ մի բան, ինձ հանգիստ կարան ավտո դավերի անեն, հետ տան հանգիստ վստահեն, վստահիր քեզ, վստահիր քեզ։ Երգը լսել եք, ժողովուրդ, վստահիր քեզ, վստահիր քեզ։ Ժողովուրդ, գրեք վստահի քեզ, կբերի ինձ թվում է, հուսանք։ Ուրեմն ժողովուրդ ջան, ամեն պարագայում դուք ձեզ վստահ եք, նես որ ինչ, եթե դաժե ինչ որ խաղ եք խաղում, դուք ձեզի վստահ եք, որ կհաղթեք, ժողովուրդ ջան։ Հանկարծ բան չլինի, էլի չասեք։ Չէ, ես չեմ հավատում, որ ես կհաղթեմ։ Տես բան չասեք, վստահ եք ձեր վրա ու ամեն ինչ լավ կստացվի։ Օրինակ, տեսեք, ես իմ վրա վստահում եմ ու ավտոները բոլորն ինչքան քշեցի, առողջ տարա հետ բերեց։ Նենց որ ժողովուրդ ջան, վստահ եք ձեզ։ Կամ էլ հավատացեք ձեզ, հավատա քեզ։ Նույն բանն է։ Այ, տվի ավտոս։ Ну, մի թեթև ավերիա տվեցինք, բայց սա էս վերջին անգամն է։ Պրոստը չգիտեմ ոնց ավերիա տվեցինք։ Ես տեսեք, դիմաց ես մասում, ես կտամ ձեզ սիստեմը չեմ ուզում, ես անում ես ժամանակ կորցնենք, լավ ավտոն քրեցինք այն որ, սենց գետին ուժը ես տվեց, ոնց ես, այս սենց, տվեց ուժեղ ավտոին, հետո էս բան եղավ էլի ավերիա տվեցինք։ Սյո ժողովուրդ ջան, սենց ասանք, սենց ասած այսքան տեղն էլ անցանք, հետ բերեցինք, բայց մի բան այն չի։ Այս հրամասին էր խոսքը, մի քիչ թեթև տվել ա մի պուճուր զուտ, համարյա ոչ էլ բան էլ չեկած լինի, ողջ և առողջ տարածում է բերած, բայց ոչինչ։ Էս մեր վերջին անգամն ա, հուսամ, չեմ էլ ավտո չեմ խփի։ Լավ, ուրեմն եկեք մեր հաջորդ ավտոն Ժիգուլի 07-ը, որ հենց հիմա կփորձարկենք, բայց գույնը անպայման կփոխենք իմ սիրած գույնը, դե ինչ գնացինք։ Մենք սենց գույնը դե սորովերը տունենք, բայց նորից ենք անի։ Հետև էս։ Դե լավ, օքեյ, ժողովուրդ, էլ անում ես բաներ չենք անում։ Վсё, գնացինք, ժողովուրդ ջան։ Ողջ և առողջ պետք է տանենք ու հետ բերենք, ժողովուրդ։ Սկզբում հետո մի քիչ վատ էր սկսվել, բայց ոչինչ։ Հա, ժողովուրդ, սերիալի մեջ ես ավտոն եմ ունենալու։ Սկզբից հետո գնալու եմ ուրիշ ավտո եմ առնում։ Դուք հետո կիմանաք ինչ ավտոյի հետ եմ։ Այսօր դուք անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ձեզ շատ հետաքրքիր տենց լավ վիդեոներ ա սպասվում։ Ես ալիքում շատ հետաքրքիր վիդեոներ կտենաք։ Հետաքրքիր որն ա, լավ էլի։ Չգիտեմ ձեզ համար ոնց ա, բայց ինձ համար լավ էլի հետաքրքիր ա, չնայած բոլոր գեյմերների, բոլոր վիդեոբլոգերների տենց իրենց վիդեոներն էլ շատ լավն են։ Նայես մարդու։ Օրինակ, ձեզ խոսքի դուր ա գալիս Սենտովի վիդեոները, դուր չի գալիս Զապի։ Ինձ բոլոր նորմալ տենց բոլորն էլ լավ են, լավ վիդեոներ են անում, իսկ բոլորն էլ նայում եմ։ Զապ, Սենթով, չգիտեմ, դե Արմզոնը յա։ Կար կոմեդի տենց չեմ նայում, բայց որ հավես եմ ունենում, տենց նայում եմ։ Արա տվի։ Էսի պետքա չլիներ, ժողովուրդ։ Տվեցի ավտոս։ Ու խի թեթև որ ես տալիս եմ էս ավտոն, ինձի չեն կարել ավտո դավերի անեն, այն որ լավ, թեթև բան եմ արել, հիմա պետք է ուղղակի ինքը շատ ցած եկա դիմացը, դրա համար ավարիա ենք տալիս, բայց ոչինչ, ստում հասկանալի ա, հենց գնացինք, ստիպված ենք ուշադիր հետ տանել, որովհետև եթե ավտոն բան պետք է չլինի, Այնպես որ սենց ուշադիր գնում ենք, ավտոյի հետ նորմալ լինի ամեն ինչ, սենց, չխփենք, այլապես կգնենք, գնենք, գնենք, էլի նորմալ ձևերով, մեր ձևերով, ոնց որ նայում ենք, որ չունի, որ կեզ մասն ա քիչ վախենալ, որ էս ամեն բան կլինի ավտոյի հետ։ Լավ, օքեյ, գնացինք։ Սա ավտոները նորմալ տանենք հետ բերեցինք, ոչ մի բան, մենակ մի թեթև բանը ծռել ա ու ոչ մի վատ ջարդվել, սենց գնում ենք։ Մի քիչ էլ արագ գնայի, հաստատ բան տերենի ջարդվել տերն, էս որ ժողովուրդ ջան, սենց ենք անում, ժողովուրդ ջան, զգուշությամբ այսպես տանում ենք մեր մեքենան, լայք է դրեք, բաժանորդագրեք, որպեսզի սենց վիդեոներ շուտ դուրս գան, ու բայց չթողնեք հետագա ավելի հետաքրքիր վիդեոները Minecraft-ային դաժե, Minecraft-ային ավելի լավն ա։ Հենց որ հիմա էլ ավտոն փոխում ենք, մի հատ տեսնում ենք ինչ եղավ մեր մեքենայի հետ, նոր փոխում ենք, ու թեթև էս դիմաց ես մասն եմ քիչ ծռել, բայց ոչինչ, կարելի ա մեր ավտոն, ոչինչ, հիմա էլ վերջին ավտոն լինելու ա գելիկը, դե ինչ լայք է դրեք։ Կլինի մեր մեքենա սև, չէ, եկեք սպիտակ դնենք էս մեկը, կամ էլ չէ, եկեք հələ դնենք մանշակագույն, տեսնենք ինչ ձև տեսք կընդունի մեր ավտոմեքենան ու այդքան էլ գեշ ու չի լավ էլ լավ։ Բայց էս ետևից մասը լավ էլ ցածիկ ա, լավ, օքեյ, գնացինք, ու սալոնը լավն ա, չի ասի որ վատն ա, այսօր գնացինք, ամեն անգամ մոռանում եմ տարտուշ միացնեմ։ Գնացինք ժողովուրդ ջան, էս ավտոն լավ էլ բարձր ավտոն, էս թվում է լավ էլ առողջ կբերենք հետ կտանենք։ Էս որ ժողովուրդ ջան, լայք է դրեք, որպեսզի էս կարմիր ավտոն է հետո լինի, հետո նույն ձև, եթե էս ավտոն չբացենք, էս կարմիրը, հետո էս առանձին վիդեո կանեմ, էս ավտոն կբացեմ ու կմտնենք իր հետ, էս ավտոյով մի հատ կփորձենք էսքան տեղը ու տեսենք էս ավտոն ավելի ուժեղ է, թե Լուբուի ավտո իր։ Սենց ուշադիր գնում ենք շուրջ։ Զգուշությամբ, զգուշ տանում ենք, որ ավտոին վատ բան չլինի։ Լավ, նա լավ է, լավ բերեցինք։ Հիմա էլ հետ ենք տանում։ Որ իսկական բիմիջի էլի է, որ էս ավտոն լավ էլ բարձրի կան, էս որ դու կարաս, պիկապ ջան, դու կարաս, հաստատ եմ որ կարաս, վստահիր քեզ, վստահիր քեզ, հետո չգիտեմ, ասած լավ չեմ հիշում, բայց արա, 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 լավ էլի, ժողովուրդ, էս էր մենակ պակաս, Հիմա դուք չեք հասկանում ինչի հետ եմ։ Արա, արա, լավ էլի։ Այսօր կգնամ դուք ոնց որ պոզեր լինի, արա։ Ոչ կգնանք ասենք, լավ էլ արագ գնանք, այդտեղ հասնենք։ Շոր, տեսեք ինչ եղավ։ Էս էր վատը։ Ну ոչինչ, թեթև ընդամենը կապոտն ա սենց էր մրվել, էս դիմացի սանդերը։ Լավ, ոչինչ։ Մնացած էս Տեսլան լավ էլ պինդ ավտո ա։ Տեսլան կլինի դեգին գույնը, եկեք տեսենք դեգին գույն ոնց ա։ Որ էս ինչ արա, դեգին Տեսլա, տեսել եք ինչ։ Լավ գնացինք։ Որը բայց շատ են բաները։ Ստե ժարդ։ Բարձրիկ ավտո է տեսնում, ստե դաժե նկարն էլ երևում այսա, տեսեք հələ, մեջտեղ ես տեսնում, լավ էլ երևում ա, կոմպյուտերա, տելևիզոր ես մես ինչ ա։ Հա, պլանշետի նման բան է, էլի, տելևիզոր ավել ճիշտ, նայեք ուշադրություն, իրան նկար ուղիղ երևում ա, տոպտաշները նկարն այն որ, Սյոժարդ, սպասեք վերջինը մեքենային գելիկին, Գոնե երկու ավտոն ողջ և առողջ տանեմ են բերեմ, ժորդ գոնե։ Ժորդ, սենց զգուշությամբ տանում ենք։ Ну լավ ա։ Արա, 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 արա։ Արա, ինչ եղավ։ Չէ, բան չեղավ։ Բան է ջարդվելու ձեներ եկավ մի մոմենտ։ Լավ, օքեյ։ Եկեք մեր հետ ենք տանում։ Տարանք ժարդ, տարանք սենց, ուշադիր, որոշադիր նայեք, որ տոշնի ինձ իսկական BMG եմ, որ BMG, BMG։ Լավ, օքեյ, ստե զգուշ ենք տանում, ստե շատ է լինում, որ ավելի ենք տալիս, ստե զգուշ ենք տանում, ցածիկ, մի քիչ ցածիկ է, պիկապից է, ցածիկ է, պիկապ, պիկապ չի ոնց ինչ, չգիտեմ, էլ ստե զգուշ ենք տանում, ավտոն չխփենք, որ քիչ էր մնում, ենք քարին հագնենք, բայց լավա չհագնենք, պես վերևն էլ էր, հա, կարելի չէ տեսնել։ Շորդ, օքեյ, զգուշությամբ տանում ենք, ուլը մի հատ սիրում պարկինգ ենք անում էս մեր փոսի դիմացը հենց։ Հենց այստեղ սիրում պարկինգ ենք անում, այստեղ հենց։ Այստեղ հենց։ Այսպես հենց տեղ էլ կարանք արժի գալ այստեղ, այսպես պարկինգ անենք։ Հիմա հերթը եկավ վերջապես գելիկի, Ժորժ ջան, սպասեք այ այս ավտոյին։ Դուք հələ չգիտեք ինչ էր անելու։ Դնենք այս մի հերթը գելիկին սև։ Հələ եկեք տեսնենք սև կզազի մեր գելիկին։ Ուրունու։ Արա, էս ինչ արի միամիտ։ Հալա ոչինչ, թքած։ Լավ, եկեք սենց տեսնենք, որ գելիկ, որ տեսեք, որ իրա տոպտոշի գելիկի գույնի։ Լավ, եկեք ուրեմն սենց անենք, Ժորդ։ Всё, գնացինք, Ժորդ ջան, ոչ ստեց սկսեցինք, բայց ոչինչ։ Որ ձինը հələ։ Արա, էս ինչ եմ արել։ Տեսլան մի հատ էլ եմ դրել, արա։ Լավ, հələ սպասեք։ Սես ամեն ինչ կուղեմ։ Արա, լավ, արա։ Հալա պետք է տեսնեմ, ստե մնամ։ Լավ, դե գնացինք մեր վերջին ավտոն փորձարկելու։ Ժորժ ջան, всё, մի հատ բան է մնալ։ Всё, Ժորժ, էս արագ սենց ենք անում։ Արա, արա, զգուշ, զգուշ, մենակ գելիկ ավելի սազիկ ա, քան ստեն Ժիգուլի երևի։ Всё, Ժորժ ջան, զգուշությամբ տանում ենք, զգուշ են, որ ավելի չտաղլեք, բաներ միացնենք։ Որ էս ինչ որ ա։ Տեսնենք վերջում կկարողանանք իրան նորմալ հետ բերել, թե չէ։ Ես չեմ կարծում, որ լավ հետ կբերենք, բայց փորձենք։ Ստե քիչ վերջում կստացվի։ Բայց սիրուն էլ է, սալուն էլ ստե։ Արա, արա, չէ, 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 չխփենք, չխփենք, ավելի լավ ա, չխփենք, աստե անցնենք։ Արա, արա, էս ինչ է անում։ Չէ։ Չէ, ես լավ եմ քշում ավտո, պրոստը չգիտեմ էս ինչ եղավ։ Սե, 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 դու կարս, դու կարս, դու կարս, դու կարս։ Всё, Ժորդ։ Մեր ավտո նորմալ բերեցինք, ստե հասցրինք։ Հիմա մնում ա հետ տանել։ Ստում մենք էդ էլ կարողանանք։ Եթե էս փորձությունը անցանք հեզ նոր, նոր համարը քիչ էր մնում, ավտոն խփեինք, նենց որ գնում ենք առաջ։ Է, գնացինք։ Աստված մեր հետ։ Ժողովուրդ, զգուշությամբ պետք է հետ տանենք։ Ավտո է, ավտո, նորմալ տանենք։ Ստես զգուշությամբ տանում ենք, տանում ենք, քիչ մնաց։ Չենք խփե, չենք խփե, չենք խփե, շատ-շատ լավ է։ Չենք խփել հələ որ։ Չենք խփել։ Ահա, սե նորմալ է։ Սե նորմալ է ամեն ինչ։ Շուտ սե նորմալ պետք է տանենք։ Շուտ հեսա նորմալ է ամեն ինչ։ Ահա, սե նորմալ քարոջ չխփենք, մենակ։ Սե ժարդ։ Սա կլտենենք, հասնում ենք, դե թե չենք հասնում։ Всё, ժողովուրդ, վերջապես կանգնանք Տեսլայի օգնել է սենց այն, որ այսպես կանգնենք։ Всё, սենց զգուշ պարկով կանգնենք, այն որ սենց չեմ որ մի քիչ էլ հետ, մի քիչ էլ հետ, մի քիչ էլ հետ, մի քիչ էլ հետ։ Всё։ Դե ինչ, այսօր համար այսքան է պատրաստ է, գրեք կոմենտեմ ձեզ դուր եկավ, վայ։ Դե ինչ, ձեր հետ էր Դավիթ Ջեյմսը, այսօր գրեք կոմենտեմ ձեզ դուր եկավ այսօրվա վիդեոն, թե ոչ, անպայման լայք է դրեք, հասնենք 10 լայք և հասնենք 170 հետևորդի։ Դե ինչ, այսօրվա համար այսքան է պատրաստ է, դե ինչ, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներին, դե ինչ, այսօր ձեր հետ էր Դավիթ Ջեյմս 15-ը և BeamNG Drive-ը, պակա-պակա բոլորին։